Վերջին ժամանակները հարցնում եք ուր եմ կորել, ինչի ակտիվ չեմ։ Զբաղվում եմ էս իմ սենյակի, որ ձեզ երևի արդեն ծանոթ է, հավաքել եմ էս ամեն ինչը։ Էս սենյակի փոփոխություններով որոշել եմ էս անհարթությունները վերացնեմ, ներկեմ ու փոխեմ ֆոնս։ Ի դեպ, ստեղ հետաքրքիր բան կա, նայեք, Kanban board-ս է, սրանով ես track եմ անում, ոնց որ հետևում եմ իմ task-երին, քանի որ շատ բանով եմ զբաղվում, աշխատանք, համալսարանը, այս գործունեությունը, հասարակական եւ այլն եւ այլն, այնտեղ համակարգում եմ։ Ի դեպ, ես գործարկել եմ Patreon հարթակս ու կարող եք արդեն աջակցել իմ գործունեությանը, որ նախագծերս ավելի շուտ-շուտ տեղադրեմ, ավելի որակը լավացնեմ։ Էս ի դեպ տեսաք, մեկ էլ ուրիշ բանով էլ եմ զբաղված, հա, էսի իմ նոր ֆոնը պետք է լինի, հավաքում եմ հիմա, այստեղ, հա, մեկ էլ այստեղ էլ լուստրաներս եմ տեղադրել, նոր եմ արել։ Այստեղ մի քիչ այս բաները տեղադրելուց խնդիրներ ա եղել։ Սանդ չէի բռնել, էլի, դրա համար վնասել, դրա համար պետք է մի հատ էլ այստեղ զամասկեմ։ Մի խոսքով, այդ գործունեությամբ մի քիչ զբաղված եմ, բայց շատ շուտով ավելի հաճախակի կսկսեմ տեղադրել։ Հա, ու ինչպես ասացի, կարող եք արդեն ինձ Patreon-ում էլ աջակցել, այնպես որ լավ եղեք ընկերներ, շատ շուտով կրկին կհանդիպենք։